Նա դարձավ սպորտային ամենահայտնի դեմքերից մեկը՝ 8 մեծ սաղավարտ, օլիմպիական ոսկի, աշխարհի առաջին ռակետ։ He has as the Sampras backhand goes wide. Andre Agassi. Այս պատմությունը սակայն հաղթանակների մասին չէ։ Սա պատմություն է մարդու մասին, որը խոստովանում է։ You talk about that you Դուք գրում եք, որ ատել եք սպորտը, որ ատել եք թենիսը, դա ցնցող է։ Yeah, well, Այո, թենիսը ես երբեք չեմ ընտրել։ turn a hard lens on myself. Մանկություն, որտեղ ամեն օրը սկսվում էր հազարավոր հարվածներով։ Հայրը հավատում էր՝ միլիոնավոր գնդակներ խփած որդին չի կարող պարտվել։ Փառք, սպորտային կուռքի կյանք և միայնություն՝ թաքնված մարզադաշտի աղմուկի հետևում։ Ես մի օր արթնացա ու հասկացա, որ ապրում եմ կյանքով, որը ես չեմ ընտրել։ Ես ընկճախտի մեջ էի։ Միլիոնավոր մարդիկ ապրում են կյանքով, որը չեն ուզում, որը չեն ընտրել։ Կյանքը քչերին է տալիս երկրորդ հնարավորություն։ Ինձ տվել է։ Այս գիրքը գրել եմ, որպեսզի ոգեշնչեմ, ցույց տամ, թե ինչպես է պետք ստանձնել ձեր կյանքի պատասխանատվությունը։ Անդրե Աղասին առաջիններից էր, որ խոստովանեց՝ թենիսն ամենամենակյաց սպորտաձևն է ու համարձակվեց պատմել վախերի, ճնշման, պարտությունների, կախվածությունների ու սպորտային փայլուն կարիերայի թռիչքների ու անկումների մասին։ Ինքնակենսագրական խոստովանություն սպորտային ու անձնական ապրումների մասին։ Newegg and Friends-ը ներկայացնում է ամենաանկեղծ սպորտային ինքնակենսագրականներից մեկը։ Անկեղծորեն, Անդրե Աղասի, գրքի գլխավոր գործընկեր Rock Capital։